компании «Ташир». Все грани бизнеса. Եթերում մոլորակի հիմնական թողարկումն է բարև ձեզ առաջարկվող տեսանյութերի մասին նախամարոտ։ Եվրոպան շարունակում է մնալ ջրի տակ։ 60 տարի անց նշվել է Եղիսաբեթ II հաղորդ ագադրման 60-ամյակը։ Մեդալներ եւ պատվոգրեր Սփյուռքի եւ Մշակույթի նախարարությունների կողմից։ Մանկավարժական ինստիտուտն ընդունել է ԱՄՆ փոխտեսպանին։ Արցախյան հիմնահարցից Ադրբեջանը ցանկանում է ընտրություններից առաջ ակտիվացնել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս եւ այլ կարծիքները հնչեցրել քաղաքագետ Սերգեյ Շաքարյանը լրատվամիջոցների հետ զրույցի ընթացքում։ Խարվաճարի ուղղությամբ ադրբեջանական կողմից զախողված դիվերսիան անակնկալ չէ։ Առաջիկա 2-3 ամիսների ընթացքում Ադրբեջանը կփորձի սրել իր ադրությունը շփման գծում եւ ակտիվացնել Արցախյան հիմնախնդիրը, քանի որ լավ է հասկանում, ընտրական շրջանում դա անելը ավելի դժվար կլինի։ Եվս փորձեր կլինեն միջև ադրբեջանյան ընտրությունները, բայց բնականաբար ապակայունացնել իրավիճակը Հայաստանի եւ Ղարաբաղի սահմաններին։ Վաշինգտոնում ԱՄՆ պետքարտուղար Ջոն Քերին եւ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը քննարկել են Արցախյան հակամարտությունը։ Քերին անդրադառնալով հակամարտության կարգավորմանը, որպես կողմեր նշել է նաեւ Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը։ Կարևոր է, որ կողմերը, իսկ երբ ես ասում եմ կողմեր, նկատի ունեմ ոչ միայն Ադրբեջանը, այլև Թուրքիան, Ռուսաստանը, Իրանը եւ մյուսներին, փորձեն կոտրել այն փակուղին, որը վտանգավոր է դարձնում հակամարտությունը։ Քերին իր հայտարարությամբ թերևս փորձել է ընդգծել, որ տարածաշրջանային երկրները կարող են ազդել հակամարտող կողմերի վրա եւ նպաստել վերջնական համաձայնությանը, սակայն պետքարտուղարի հայտարարությունը կարող է ունենալ նաեւ այլ ենթատեքստ։ Դա Ամերիկայի եւս մի փորձ հակամարտության ձևաչափը փոխել, դարձնել, թե իբր թե ստեղ ոչ թե հայերը ազատագրված էին, այլ ռուսական ինչ-որ մասնակցություն կար։ Արցախյան հակամարտության բանակցային գործընթացը շարունակվում է ՀՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ ԱՄՆ-ախագահները տարածաշրջանային վերջին այցի ժամանակ հայտարարել են, որ բանակցային գործընթացը վերակենդանացնելու համար իրենց առաջնային նպատակն է կազմակերպել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Վարդան Գալստյան, Ռոմ Աղաջանյան, Արնյուս։ Վիլյամ Սարոյանի ծննդյան 100-ամյակի եւ հայ-ամերիկյան բարեկամությանը նվիրված ցերեկույթը այսօր տեղի ունեցել Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում։ Կրկին մեծ արվել է Վիլյամ Սարոյան գրողն ու մեծ հայրենասեր է անդրադարձ եղել նրա ստեղծագործություններին, հնչել են մեծ հեղինակի մտքերը, ցուցադրվել է նրա մասին պատմող տեսաֆիլմ։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում նշեցին Վիլյամ Սարոյանի ծննդյան 100-ամյակը։ Հայազգի ամերիկացի գրողի մեծարման միջոցառման նախաձեռնողն ինստիտուտի օտար լեզուների ամբիոնն է, մասնակցությամբ ինստիտուտի մագիստրատուրա եւ բակալավրիատի ուսանողների։ Հանդիսատեսի շարքում է նաեւ Հայաստանում ԱՄՆ փոխդեսպան Ջեյմս Բլենդը։ Երկու ազգերի դարավոր բարեկամության օղակն է Սարոյանը, ով ստեղծագործել եւ նայել է աշխարհին անգլերենով, բայց այդ նույն աշխարհը զգացել հայերենով։ Իշ խոսքում նշեց Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը։ Բարեկամություն, որ լրացուցիչ հավաստումների կարիք ամենևին չունի, քանի պատմության ընթացքն է հավաստել այդ բարեկամության թե անկեղծությունը և թե անկեղծությունը։ Գուրգեն Խաչատրյանը ԱՄՆ փոխտեսպանին հանձնեց Հովհաննես Թումանյանի ընտրանին։ Թումանյանի սերունդներն էլ իրենց հերթին ակտիվությամբ են պատրաստվել միջոցառմանը, ասում է օտար լեզուների ամբիոնի դասախոսը։ Ուսանողները մեծ մասնակցություն են ցուցաբերել, նախանձախնդիր են եղել, մեծ խանդավառությամբ են հաճախել փորձերին եւ զգացվել է մեծ ոգևորվածություն։ Սարոյանին ծանոթ ենք դեռևս շատ վաղուց, ասենք դպրոցական տարիներից, ու նրա գրվածքները շատ յուրահատուկ ոճ ունեն ու գրված են շատ յուրահատուկ ոճով, դրա համար շատ հետաքրքիր է կարդալ իրեն։ Ժամանակ, կյանք, անմահություն, հենց այս խորագրով ներկայացվեց Սարոյանի կյանքի, գործունեության, գրական ժառանգության, ընտանիքի եւ հայ մտավորականների հետ ունեցած բարեկամության մասին պատմող տեսաֆիլմ։ Մեծանուն գրողի մի ոտքով կյանոսի մի ափին էր Ֆրեզնոյում, մյուսը այս ափին Հայաստանում, բայց նա միշտ քայլել է հայության հետքերով։ Ցերեկույթին հնչեցին գրողի ստեղծագործություններից, ներկայացնելով Սարոյան հայրենասերին, հումանիստին։ Խոսվեց նաև գրողի ստացած Պրիցերյան մրցանակի մասին, ավատարի մնալով սարոյանական տողերին։ Կյանքի ժամերն ապրիր այնպես, որ քեզ բաժին ընկած ժամերին չավելացնես աշխարհի վիշտն ու տառապանքը, այլ շպիտով ընդունես նրա անսահման լույսն ու խորհուրդը։ Անահիտ Կարապետյան, Արտակ Լուտյան, Մոլորակ։
Այսօր Մաշտոց հասարակական կրթահամաշակութային և հայագիտական հանդեսի գիտական խմբագիր Էդուարդ Մանևիդիս նվազ ցակաշատ մանկավ Աշկագի Կաթաբեկյանն արժանացել են նախարարության պարգևների, ինչ պարգևներ են և ինչ առիթով պատմում է Անահիտ Կարապետյանը։ Լորին հարուստը մտավորականներով, ովքեր աչքի են ընկնում իրենց աշխատասիրությամբ ու տաղանդով, հենց այս առիթով նրանք հյուրընկալվել էին Լոռու մարզպետարանում։ Նման պարգևները պատահական չեն տրվում, այն պահանջում է աշխատանք ու նվիրում, իր խոսքում նշեց Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Հաճելի հանձնարարական հայեր Սպյուռքի նախարարությունից, որ իրենց կողմից Գագի Կաթաբեկյանի պարգևատրության մեդալը ես հանձնեմ Պարոն Կաթաբեկյանին։ Գիտամանկավարժական մայրենիի տարածման և մեծ ավանդի համար վաստակաշատ մանկավարժ Գագի Կաթաբեկյանը պարգևատրվեց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության մայրենիի դեսպան մեդալով։ Այն Հայաստանի Հանրապետությունում առաջինն է և առաջին մեդալը Լոռու մարզում։ Գրիգոր Նարեկացի հուշամեդալով էլ պարգևատրվեց Մաշտոց հասարակական կրթահամաշակութային հայագիտական հանդեսի գիտական խմբագիր դոկտոր պրոֆեսոր Էդուարդ Մանևիդիսը հայ մշակույթի հանրահռչակման գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Հնչում են շնորհավորանքներ և հանձնվում շնորհակալագրեր Լոռու մարզպետի անունից։ Անահիտ Կարապետյան, Արտակ Լուտյան, Մոլորակ։ Ծանոթանանք նաև վաղվա եղանակին, Էռնան արդեն այստեղ է բարի օրերն, ինչքա չկա աշխարհում։ Վարևաննա, Աննա Չեխիայի ջրհեղեղին կհաջորդի նոր ջրհեղեղ, այս անգամ էլ արդեն Ավստրիայում։ Սպասվում է, որ Դունայի գետի մակարդակը կերազանցի վերջին 100 տարվա ընթացքում արձանագրված բոլոր ռեկորդները։ Իպսնա Դունայի քաղաքում ջուրը բարձրացել է արդեն 9.5 մետրով։ Աննա, լավ է, որ մեզ մոտ գոնե ջրհեղեղներ չկան, ինչ կա մեր տարածաշրջանում։ Հիմա այդ մասին Աննա, հունիսի 6-ին Արավոտյան Հանրապետության տարածքում կդիտվի առանց տեղումների արևային եղանակ, կեսօրին մոտ կդիտվի անպամածության ավելացում, հյուսիսային և արևելյան շրջաններում հավանական է անձրև ու ամպրոպ, Լոռիում և Տավուշում օրվա երկրորդ կեսին սպասվում են ամպրոպային բնույթի ինտենսիվ անձրևներ, հնարավոր է կարկուտ, առանձին վայրերում հնարավոր է քամի 20-ից 22 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն առայժմ չի փոխվի։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 4-24 աստիճան տաքություն, Լոռու մարզի քաղաքներից Դաշիրում սպասվում է գիշերը 11-22 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 16-22 աստիճան տաքություն, Սպիտակում կդիտվի գիշերը 10-19 աստիճան տաքություն, Ստեփանավանում կլինի գիշերը 11 աստիճան 19 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 12-20 աստիճան տաքություն։ Երևանում հունիսի 6-ին սպասվում է արևային ջերմ եղանակ, երեկոյան կդիտվի անպամածության ավելացում, տեղումներ առայժմ չեմ սպասվում, քամին 10-ից 12 մետր վարկյան արագությամբ կլինի, մայրաքաղաքում կդիտվի մինչև 30 աստիճան տաքություն, Աննա, անկախ եղանակային կանխատեսումներից ժպտաց հաճախ։ Շնորհակալից ենք ձեզ, Էռնա, բարեկամներ, սա մեր վերջին տեղեկատվությունն էր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, դուք շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։